Հավքորը որդուն Սրբ հոգուն ամեն։ Շարունակեք աղոթել սիրելի քույրեր, սիրելի եղբայրներ համրետեղբոր առողջության համար։ Լավ դրական տեղաշարժեր կան, բայց դեռևս կարևոր է, որ աղոթենք և Աստված իրանանք բժշկության պայծելություն ունի։ Ամեն չմոռանաք դրավոտներում միշտ հիշեք և ուրեմն աղոթեք։ Այսօր կարդում էի Երեմիա Մարգարեյան գիրքը, գրքից մի քանի գլուխներ կարդացի և Աստված որոշ բաներ դրեց սրտիս, որ կուզենայի ձեզ հետ կիսվեի։ 4-ը, 5-ը, 6-րդ գլուխներն են, իհարկե ամբողջությամբ չենք կարդա, որովհետև ժամանակ չկա, բայց այսպես կկարդանք միասին և կտեսնենք ինչ ասում մեզ Տեր Աստվածը։ Եթե դառնալու ես, ով Իսրայել, ասում է Տերը, ինձ վերադարձիր, և եթե քո գարշելություններն իմ աչքից հեռացնես, չես տեղաշարժվելու։ Աստված Երեմիա Մարգարեի բերանով խոստացել էր, որ պետք է Իսրայելը գերության գնա, քանի որ մեծ էր Իսրայելի չարությունը Աստծո առջև, արդեն համբերության բաժակը կարծես լցվում էր, բայց այստեղ Տեր Աստվածը կարծես թե թախանձում է, կարծես թե խնդրում է Իսրայելին, որ մի անգամ էլ մտածի, այսպես ասած մի շանս էլ ա տալիս Իսրայելի ժողովրդին, որպեսի ևս մեկ առիթ ա տալիս, որպեսի հասկանան իրենց սխալը, դարձի գան, ասում է, եթե դարձի գաս, եթե վերադառնաս, չես տեղաշարժվելու։ Եվ երդվելու ես կենդանի է Տերը ճշմարտությամբ, իրավունքամբ և արդարությամբ, և ազգերը նրանով են օրհնելու և նրանով պարծենալու։ Քանզի այսպես է ասում Տերը Հուդայի և Երուսաղեմի մարդկանց. «Երկեցեք ձեր անմշակ հողը, փշերի մեջ մի սերմանեք, թլպատվեցեք Տիրոջ համար և ձեր սրտի անթլպատությունը հեռացրեք, ով Հուդայի մարդիկ ու Երուսաղեմի բնակիչներ, չլինի թե ձեր արարքների չարության հետևանքով կրակի պես որդքային բարկությունն ու այնպես այլի, որ ոչ ոք չկարողանա հանգցնել»։ Տեր Աստվածը առաջարկում այս մարդկանց, ասում է, թլպատվեցեք Տիրոջ համար, այդտեղ ում որ ասում էր, բոլորը թլպատված էին, բայց Աստված ճշտում է երկրորդ խոսքում, ասում է, ձեր սրտի անթլպատությունը հեռացրեք, այսինքն Աստված առաջարկում է, որ մարդիկ իրենց սրտի անթլպատությունը հեռացնեն։ Ինչ է թլպատությունը? Թլպատությունը ուխտ էր Աստծո առաջ, մարդիկ ուխտի դրսի նշանը պահել էին, բայց սրտով որպեսզի միանային Աստծուն, այդ սիրտը իրանց Աստծո հետ չէր, այսինքն այդ ուխտը ավերել էին Աստծո հետ, որ Աստծուն պիտի պաշտեին, միակ Աստվածը Տերը պիտի լիներ իրանց համար, մարդիկ էսի առամարում էին, արտաքին նշաններ ունեին, կարծես արտաքնապես հավատացյալ էին, բայց իրանց ներսը Տիրոջից հեռացած էր։ Դրա համար Մարգարեի բերանով Տեր Աստված ասում է, ձեր սրտի անթլպատությունը Հուդայի մարդիկ, Երուսաղեմի բնակիչներ, հեռացրեք, չլինի թե հանկարծ, ասում է, ձեր չարության հետևանքով իմ բարկությունը կրակի պես պորտկա և այնպես կրակը գա, որ չկարողանա, ոչ մեկ չի կարողանա հանգցնել։ Այսինքն Աստված նորից զգուշացնում է իր ժողովրդին, որպեսզի հրաժարվեն չար ճանապարհներից։ Հուդային հայտարարեցեք ու Երուսաղեմի մեջ լուր տվեք ու ասացեք, փոխհնչեցրեք երկրում, ձայն բարձրացրեք, միասին հավաքվեք ու ասացեք, հավաքվեցեք ու պարսպապատ քաղաքները մտնենք, դրոշակ բարձրացնենք, հարցացրեք դեպի Սիոն, փախեք, մի մնացեք, որովհետև չարիք ու մեծ կոտորած են բերում հյուսիսից, առյուծը իր մացառի ձելավ և հեթանոսների կործանողը ճանապարհ ընկավ, նա դուրս եկավ իր տեղից, որպեսզի քո երկիրն ավերակի վերածի, քո քաղաքները պիտի քանդվեն, մնան առանց բնակչի, դրա համար քուրց հագեք, սուք արեք ու ողբացեք, քանզի Տիրոջ սաստիկ բարկությունը երբ չդարձավ ձեզանից։ Իսրայելը, Երուսաղեմը մասնավորապես հանգիստ խաղաղ ապրում էին, բայց Մարգարեն տեսնում է ապագան, այն ինչ որ ժողովուրդը չէր տեսնում, տեսնում է ապագան հենա, որ հյուսիսի է թագավորը, որին արյուծը անվանում, դուս է եկել և ասում է, հեթանոսներին կերավ ես արյուծը, գալու է ձեզ էլ ուտի։ Սա Բաբելոնի թագավորն էր, որ պիտի գար և Երուսաղեմը գրավեր, Երուսաղեմցիկ նստած էին իրանց համար, պայմանագրեր ունեին Եգիպտոսի հետ, Բաբելոնի հետ, մտածում էին, թե խոսացել ենք իրանց հետ, պայմանագրեր ունեին, ով ագարում էր վրա։ Մանավանդ, որ մենք միակ Աստվածը որ կա, մենք ճշմարիտ Աստծուն ենք պաշտում, հեթանոսներնով են, որ գան մեզ հաղթեն։ Այսպես նստած էին հանգիստ, բայց չէին հասկանում, որ իրենց մեղքերի պատճառով Աստված իրենցից երես ա թեքում։
չէին հասկանում եւ բայց Աստված սիրո հայր լինելով զգուշացնում էր ասում արդեն դու սա եկել արդեն մոտենումած ես ապաշխարեցեք քուրց հակեք բայց տեսնենք ինչ են անում Իսրայելը եւ պիտի լինի այն օրը ասում է Տերը որ թագավորի սիրտն ու իշխանների սիրտը պիտի նվաղի քանաները պիտի ապշեն ու մարգարեները զարմանան այսինքն հանկարծակի պիտի լինի ասպասելի պիտի լինի թե քաղաքական իշխանությունները օրվա քաղաքական իշխանությունները թագավորը ես թե հոգևոր իշխանությունները թե մարգարեները որոնք այսպես ասած աստոխոսն էին իբր թե տարածում պիտի ապշեն պիտի զարմանան որովհետեւ ոչ իման չկար կարծես այսպես այո լավ լավ օրվա մեջ ցերեկորվա մեջ միանգամից կարկուտը պիտի իջնի իրանց գլխին շատ արխային էին այսպեսի մի հատ իրավիճակ էր ասա պիտի զարմանան պիտի ապշեն շատ ինքնավստահ Մարգարեները ասում էին արխային, ամեն ինչ լավ է, մենք աստուն ենք պաշտում, տաճարում ամեն օր զոհեր ենք կատարում, լավիվ լավ է լինել։ Թագավորը ասում էր, ես նենց խելք ունեմ, սաղ միշկան աշխարհում հզոր կա սաղել, լավ են, խոսացել են, արխային։ Քահանաները ասում էին, մենք տեսիլք չունենք, մենք բան չունենք, ամեն ինչ լավ է։ Այսպես ժողովրդին հանգստացրել էին, ժողովրդն էլ իր համար իր սրտի ուզածն էր անում։ Միակ մարդը, որ ասում էր Երեմիան էր եւ բոլորի աչքի փուշն էր դառնում։ Անժամ ասացի, ավաղ Տեր Աստված, իրոք այս ժողովուրդն ու Երուսաղեմին մեծապես խաբեցիր ասելով, խաղաղություն եք ունենալու, այնինչ Սուրը նրանց հոգուն է հասել։ Այն ժամանակ ասվելու է այս ժողովրդին ու Երուսաղեմին, անապատում բարձր տեղերից մի տոտ քամի է փչում իմ ժողովրդի աղջկա ճանապարհին, ոչ հովանելու, ոչ էլ մաքրելու համար, այլ այդ տեղերից սաստիկ քամի է գալու դեպի ինձ, նրանց դեմ այժմ իմ դատավճիռը կտամ։ Ահա նա ամբերի պես պիտի ելնի, նրա կարքերը մրիկի պես են, նրա ձիերը արծիվներից արագաշարժեն, վայ մեզ, որովհետև ավերվեցինք։ Նորից Երեմիան Աստուխոսն ասում իր ժողովրդին, որ վայ է գալիս է, եւ Տեր Աստված ինչ է սկան զգուշացնում։ Եթե Աստված ուզենար, իրոք անկեղծ ուզենար այս մարդկանց ոչնչացներ, չէր զգուշացնի, գիտակ ոչնչացներ, չէ՞։ Բայց Աստված ընդհակառակը ուզում է, որ մարդիկ փրկվեն, դրա համար զգուշացնում է, որ դարձի գան։ Աստված չի կարա այս համազգային էս ողջությունը, չարությունը անպատիժ թողի։ Աստված արդար Աստված է, եւ ինքը պիտի հարվածի իր արդարությունը սա պահանջում։ Բայց սիրող հայր լինելով զգուշացնում է, որ մարդիկ մեղական չանի այս չարությունը իրանց համար, բայց տեսնում ենք, որ մարդիկ համառ են։ Տեսեք, նորից Աստված զգուշացնում է. «Լվակ քո սիրտը չարությունից, ով Երուսաղեմ, որպեսի փրկվես։ Քո ունայն խորհուրդները մինչև երբ պիտի մնաս սրտիդ մեջ»։ Ունայն խորհուրդները, այսինքն ես որ ասում էի, մարդա իր ախելքով մտածում էր, դե մենք հրեա ենք, աշխարհի ամենախելոք ժողովուրդն ենք, սաղին կֆռցնենք, հա, ուր գնում ենք, այնտեղ փող ենք աշխատում։ Ժողովուրդը սենց էր մտածում, թագավորը չգիտեմ ինչ էր մտածում։ Մարդա մի բան մտածում էին, բայց այս բոլոր խորհուրդները դատարկ էր Աստու համար։ Այդտեղ Աստված գիտեր ինչ ա լինելու, մարդիկ մտածում էին, մենք քանի որ շուստր ենք, խելացի ենք, չի լինի այս բանը։ Բայց Աստված ասում էր, այս քո խորհուրդները ունայն են, այսինքն դատարկ են, փուչ են։ Դու մտածում ես, որ դու տաղանդավոր ես, խելացի ես, դու զորև ես, դու շուստր ես, բայց քո մտածածը ապուշություն է, որտեղ այդպես չի լինելու։ Քազի մի ձայն, ասում ես, այս հիմարությունները, այս ունայն խորհուրդները մինչև երբ պիտի մնա սրտիդ մեջ։ Մինչև երբ, մինչև երբ ա մեր ազգը ասելու Եվրոպան մեզ կփրկի, Ռուսաստանը մեզ կփրկի, Ամերիկայի հետ լավ եմ, Ճապոնիայի հետ լավ եմ, մինչև երբ, քանի անգամ պիտի եղերնուտենք, որ նորից հասկանանք, որ ոչ մեկ մեզ չի փրկի բացի Աստծո։ Մինչև երբ այս հիմարությունը մեր սրտի մեջ մնալու։ Քազի մի ձայն հայտարարում է Դանիշ, թշվառության գույժը գալիս Եփրեմի լեռից։ Հիշեցեք ազգերին, ահա իմաստ տվեք Երուսաղեմի մասին, դիտորդներ են գալիս հեռավոր երկրից, եւ իրենց ձայնն են արձակում Հուդայի քաղաքների դեմ։ Ագարակի պահապանների պես նրա շուրջ բոլորն են պաշարել, քանի որ իմ դեմ ապստամվեց, ասում է Տերը։ Քո ճանապարհն ու քո արարքները սրանք գլխիդ բերին։ Սա է քո չարությունը, իրոք դառն է ու մինչև սիրտը տե հասել։ Աստված ասում է, որ ինչ որ դու արեցիր, դրա հետևանքները, քո ճանապարհները, քո արարքներն ես ամբողջ չարությունը քո գլխին բերում։ Որովայնս, սիրտս խոցված է, սիրտս ճմլվում է, չեմ կարողանում համդարտ մնալ, որովհետև դու ով իմանց, լսեցիր փողի ձայնը, պատերազմի աղավակը։ Մարդը, որ մի վատ բանը լսում կամ մի դժվարություն անում, շատ, չգիտեմ, իմ մոտ այդպես եղել է, փորս ստամոքսը սկսմա ցավալ այդ բանից, դժվարությունից, աղիքները կարծես գալարվում են։ Երեմիան տեսնելով իր ժողովրդի ապագա ոչնչացումը,
ասում եմ, որ սիրտս կոտրվեց, որով այնս սիրտս ցավա, փորս ցավա, եւ այսպես ամեն մի ճշմարիտ հավատացած պիտի դարդանի իր ժողովրդի համար։ Տեսնելով մեր ժողովրդի պղտությունը, կոնկրետ մենք հայերս, հայ հավատացյալներս, տեսնելով մեր ժողովրդի պղտությունը, մեր ժողովրդի հիմարությունները, ապուշ գաղափարները, որ չարիք ենք վերելում մեր գլխին, մեր ազգի գլխին, պիտի ցավանք, պիտի սրտներս ցավա, պիտի այսպես ցավով աղոտ քանենք։ Ինչ աղոտ քանենք, մինչև շարունակել այդ էլ ասեմ։ Մենք պիտի աղոտ քանենք իշխանությունների համար, ավետարանն է ասում։ Հիմա մենք պետք է աղոտ քանենք մեր իշխանությունների համար, որ Աստված իր վախը դնի սրանց սրտերում։ Ամեն։ Եթե այս վախը չդնի Աստված այս մարդկանց սրտերում, հաստատ մեր ազգը կործանվելու է։ Իրանք էլ մեր են։ Իրանք էլ են մեր, մենք էլ ենք մեր։ Այսպես թակավորը բան ասում է, հանկարծակի պետք է լինեն մի, այսպես ասած բան պետք է լինեն։ Պետք է աղոթեն մեր եկեղեցու, մեր հոգևոր աշխարհությունների համար, որ ավետարանի լույսով քայլեն եւ տարածեն այս լույսը։ Եվ պետք է աղոթեն մեր հասարակ ժողովրդի համար, որոնք այս բաներին համար հանդեպ ուրեմն բան է անտարբեր են։ Ես հեսա կարդանք մարգարեություն, նույնիսկ շատ ավելի ծանր խոսք ասում մարգարեն։ Մի քիչ բաց թողեմ ձեր թույլ տվությամբ, որովհետև այսպես ասում Տերը, ամբողջ երկիրն ավերակ է դառնալու, բայց լրիվ վախճանին չեմ հասցնելու։ Սրա համար երկինը պիտի սկա եւ երկինքը պիտի խավարի վերևից, քանզի ասել են, նպատակադրվել են եւ չեմ զղջալու եւ դրանից հետ չեմ դառնալու։ Ձիավորների ու աղեղնավորների ձայնից ամբողջ քաղաքը փախուստի է մատնվելու, ծմակներն են մտնելու անտառները այսքան եւ վեմերը մագլցելու, ամեն մի քաղաք լքվելու է, նույնիսկ մի մարդ չի մնալու այնտեղ։ Առանց պատերազմի տեսնում ենք, որ մեր երկիրը արդեն դատարկվում է, չէ՞։ Ցավոք սրտի այդպես է։ Եվ երբ ավերվես, ինչ ես անելու։ Իզուր ես ծիրանիներ հագնում ու ոսկե զարդերով զարդարվում։ Դեմքդ ներկում ես ու քեզ գեղեցկացնում։ Հոմանները քեզ մերժեցին, կյանքդ են ուզում։ Ասում ես, իզուր է քո գեղեցիկ շորերը։ Այսօրվա խոսքերով ասանք, ասած, իզուր է մեր թանկարժեք, ուրեմն զարդերը, մեր թանկարժեք մեքենաները, հա։ Իզուր է մեր ռեստորաններն ու ինչ ասեմ, ակումբները, այո, այսօրվա խոսքերով ասած, սրանք իզուր են, սրանք չես կարա սրանցով խապես։ Մարդիկ ասում են, քո կյանքն են ուզում, շնամիները։ Արյուծը դուրս է եկել։ Արյուծը սատանան մռնչացող արյուծի պես գալիս է, որ մեզ կուլտ է, իրան չի տակերկրում։ Ոչ մեր փողերը, ոչ մեր հագուստները, ոչ մեր դիրքը, պաշտոնը, ոչ մեր խելքը, ինքը ուզում է մեր հոգիները կործանի եւ հասնելու է սրան, քանի որ մենք ինքներս իրավուզածն ենք անում, ոչ թե Աստծո ուզածը։ Կյանքդ են ուզում։ Քանզի մի ձայն լսեցի իր Անդրանիկի համար երկնքի մեջ ժողովի ձայնի պես, Սիոնի աղջկա ձայնը, որ հեծեցում է ու իր ձեռքերը տարածում, վայ ինձ, քանի որ հոգիս նվաղում է սպանողների պատճառով։ Շրջեցեք Երուսաղեմի փողոցներում եւ տեսեք եւ տեղեկացրեք, որոնեցեք նրա հրապարակներում, եթե մի մարդ գտնեք, եթե մի իրավունք անող ու ճշմարտություն փնտրող գտնվի, ես այս քաղաքին կներեմ։ Սոդոմի Գոմորի համար Աբրահամ, մեր հայրը, հավատի հայրը, որ խնդրում էր, մինչև 10 հոգի իջացրեց, չէ՞, ասես, եթե հա լավ 10 հոգի գտնվի, այդ 5 քաղաքը չեմ վերացնի։ Հիմա Երուսաղեմի համար ասում է, գոնե մի հոգի թող գտնվի, մի հոգի շրջեցեք ժողովրդի մեջ, մի հոգի գտեք, կներեմ, ասում է Տերը։ Թեև ասում են, կենթանի է Տերը, բայց սուտ են երթվում։ Այսինքն բոլորը արտակնից կենթանի է Տերը նշանակում է արտակնը ակնարկապես հավատացյալ է, բայց ստախոսները իրանց սրտով ուրեմն Աստծո ցեղու են։ Ով Տեր, միթե քո աչքերը ճշմարտության վրա չեն, դու նրանց հարվածեցիր, բայց նրանք չցավեցին, դու նրանց վերջացրիր, բայց մերժեցին խրած ստանալ, իրենց երեսը ապարաժից պինդ են դարձրել, չեն ուզում ետ դառնալ։ Սա ժողովուրդն է, էլի, այն թագավորը քահանան էր, մարգարեն էր, սա ժողովուրդն է։ Ինչ ուզում է անի Աստված, հատուկ հարվածում է, որ մեղական, դարձի կան Աստված այցելի բժշկի, ասում է, ժայավից ապարաժից պինդ են դառը իրանց երեսները։ Մեր եղբայրներից մեկը, ես քանի օր գնացնեինք բանը, ճամբար դասընթացներ էինք անում, Իջևանից խոսացինք, ասեցի, ես քասի, ասի մի կողմից ժողովրդը աղքատա, իրոք աղքատա, էլի ես տեսնում եմ։ Մյուս կողմից էլ սալյուտները, ամեն օր սալյուտ են խփում, մեր մոտ, չգիտեմ ձեր մոտ ոնց է, Մարաշում ամեն օր սալյուտ է, բան, այդ սալյուտից էին խոսում, որ թանկարժեք բանա, գիտեք։ Ես մեր եղբայրը ասեց, ասում է մեր Իջևանում, ասում է երկու գյուղ կա,
իրար հետ կոնտրոլ ենք է այս նոր տարվան, թեով ավելի շատ ցայլուկ կգնփացնի։ Ես իմինչ 100,000-ներ են ծախսել, միլիոններ են ծախսել, այս գյուղը, այս գյուղին, որ հաղթի իրա գմգմփոցով, էլի։ Ծիծաղում ենք, բայց լացելու բանը, սա մեր հիմարությունն է, մեր ժողովրդի ողբերգալի հիմարությունն է ցույց տալիս։ Այսենց, հետո էլ կասեն դախկատենք, չէ, հետո էլ ասում են բանկից փողենք, մերս հետ պարտքի տակ ենք, չէ, հերսացույց նայում եք երևի, գյուղացիկ իշկան են բողոքում, էխ ես սայլուտ խփում, պարտքի տակ ես, թքած ունեն, իրանց վրա, իրանց երեխիքի վրա, իրանց ապագայի վրա, սա է, որ սատանան մարդկանց ուղեղները իրոք հանում տանում է, իրենց երեսները ապարաժից պինդ են դարձել, չեն ուզում ետ դառնալ։ Ուստի ասացի, իրոք սրանք աղքատներ են, տգետ են ու չգիտեն տիրոշ ճանապարները կամ իրենց աստծո օրենքները։ Մեծամեսների մոտ գնամ ու նրանց հետ խոսեմ, քանի որ նրանք տեղյակ են տիրոշ ճանապարհներին ու իրենց աստծո օրենքներին, սակայն սրանք ամբողջովին են կոտրել լուսն ու կապերը խլել, մտածում ա մարդկայնորեն, միգուցե սրանք աղքատ են, անգրագետ են, աստծո օրենքը չգիտեն, էշությունն են անում, գնամ զագրագետ, այսպես ասած իշխանների հետ խոսամ, միգուցե սրանք աստծո օրենքը գիտեն։ Ասում աղքատներ են, անգրագետ են, աստծո օրենքը ցիցաժողովին, ուստի անտարբերությունը պիտի սպանի նրանց, երեկոյան գայլը ոչնչացնի նրանց, ընձառյուծը հսկելու է նրանց քաղաքների վրա, եւ բոլորը, ովքեր այնտեղից դուրս գան, պիտի պատառոտվեն, քանզի իրենց անբարոշությունները բազմացրին եւ իրենց հավատա ուրացությունների մեջ զորացան։ Սրա համար ես ինչպես քեզ ներեմ, խորհրդիները ինձ թողեն ու չաստվածներով են երգում, երբ կշտացի նրանց, նրանք շնացան ու պորնիկների տներում խում-խում հավաքվեցին, առավոտյան պարարտացած ձերի են նմանվում, ամեն մեկը իր ընկերոջ կնոջ ետևիչը վրնջում։ Միթե այս բաների համար չեմ այցելելու, ասում է Տերը, կամ այսպիսի ազգից իմ անձը վրեժ չի լուծելու։ Վերջերս իմ քույրը դասատու է դպրոցում, այսպես, եւ դե որ դպրոցներով գնում են մրցումների, չգիտեմ ինչերի, բան։ Այս վերջերս տնօրենը ասել էր, գնացեք եւ փողոցներից ընկած, այսպես ասած, երեխեքին հավաքեք, բերեք, որ դպրոցը լցվի, որովհետեւ եթե դպրոցում քիչ արինում, ինչ որ վտանգ կա փակվելու, բան։ Մի խոսքով, ընկել էին Մարաշի մեր ժողովրդից, ասել էին, ձեր երեխեքին ղրկեք այս դպրոցը, քույրս էլ ասում է, գիտեք, ձեր երեխան որ գնա քաղաք գա, կհոգնի, հետո այդ դպրոցները, որ Պուշկին, Չեխով բան են ուզում տան, քանի որ անուն ունի, էլի։ Անդեր մեր գումարները մեծ է, դե ասում եք, գիտեք, էլի, մի գյուղից են ոնց որ ասած, գիտենք ձեր հալը, ծախսերը շատ է, բան։ Լսող չկա։ Կարևոր չի, իր երեխեն կարա սովորի թե չէ, կգնա այդ քաղաք երեխեք հետ կլկտիանա, ես ինչ, իրանց համար կարևորը, որ իրանք փողոցում նստեն եւ ասեն, իմ երեխեն Պուշկինում ա սովորում, իմ երեխեն Չեխովում ա սովորում, կամ ես կամ փող եմ տվել դասատուին եւ այլն։ Մեր ազգին էս այդ ակտում, որ ուրիշը լսի ինքը ինչ ա խոսում, ոչ թե իր երեխու ապագան։ Սա էլ ամեն ցավալի մի, այսպես ցավ իմ սրտի, որ ես տեսնում եմ ամեն օր այս բանը ավելի շատանում է։ Եվ ինչի եմ ես ասում։ Եվ ասում ա, այսպես ջայլ հարսերը տանում են իրանց երեխեքին, դպրոցները գնում են, հետո դպրոցի կողքերում, կաֆեներում բանում նստում են, իրար հետ զրուցում են, մեկը մեկին անառակություն է սովորացնում, ասում է, ինչ անպայմանակ ամուսինը իմանա, դու կարաս ուրիշ ընկերել ունենաս, ուրիշ սիրած էլ ունենաս, անպայման չի, այսպես մեկը մեկին անառակություն անել են սովորացնում, կարծես չգիտենք էլի անառակությունն ինչ է, բայց մեկը մեկին այսինքն բան են տալիս, այսպես դուխ են տալի։ Սա է ժողովուրդը ասում թողելուց հետո, մի մտածեք, մեր ժողովուրդը ժամանակին, այո, քրիստոնեական այսպես կենցաղավարություն ուներ, մաքուր էր, իրան պահում, աշխատում էր, բայց հիմա Քրիստոսին մերժել ենք, Աստծուն մերժել ենք, բնականաբար այս օրնակությունները, պխտությունը պետք է լցվի մեր մեջ եւ լցվում է։ Եվ մարդ վախենում է իր երեխու համար, իր ապագայ համար, չգիտես ում տնից ինչ կբերես, աղջկատ ում տուն կտաս, ինչ կկատարվի, սա մի սարսափելի բան է, բայց մեր հույսը Աստծո վրա է։ Նրանք ուրացան տիրոջը եւ ասացին, նա չէ, որ մեզ վրա չարիք կա, ոչ էլ սուր եւ սով կտեսնենք։ Այսինքն Մարկարեն ասում էր, որ չարիք արելու ասպատենս բան չի լինի, ժողովուրդը համառում են։ Եվ Մարկարեները քամի են դառնալու եւ խոսքը չի լինելու նրանց մեջ, այսպես է լինելու նրանց։
դրա համար զորաստերի Աստված այսպես է ասում, քանի որ դուք այդ խոսքը ասացիք, ահա ես իմ խոսքերը քո բերանում կրակ եմ դարձնելու, իսկ այս ժողովրդին փայտ, եւ նրանց պիտի լափի, այսինքն այդ խոսքը, որ Մարգարեի բերանից Երեմիայի բերանից դուս եկավ, կրակի նման է լինելու, իսկ այս ժողովրդը փայտ, այդպես պիտի վարվի ժողովրդին, այսինքն ինչ որ ասում էր Մարգարեն, հենց ուղղակի պիտի կատարվի։ Ահա հերուից ձեր վրա մի ազգ եմ բերելու, ով Իսրայելի տուն, ասում է Տերը, այն հզոր ազգ է, հին ազգ է, մի ազգ, որի լեզուն չգիտես ու խոսածածը չես հասկանա, նրա կապարճը բաց գերեզմանի պես է, նրա բոլորը հզոր մարդիկ են, եւ ուտելու են քո հունձն ու քո հացը, որ քո տղաներն ու աղջիկները պիտի ուտեին, ուտելու են քո հոտերն ու արջարները, ուտելու են քո որդատունքներն ու թզենիները, պարսպապատ քաղաքները, որոնց ապավինել էիր, սրով քարուքանդ պիտի անեն։ Համենայն դեպս այդ օրերին ասում է Տերը, ձեզ ձեր վախճանին չեմ հասցնելու, եւ լինելու է, որ ասելու եք, մեր Տեր Աստված ինչու այս բոլորը մեզ արեց, այն ժամանակ կասես նրանց, ինչպես դուք ինձ թողեցիք եւ օտար աստվածներ պաշտեցիք ձեր երկրում, այնպես էլ օտարներին պիտի ծառայեցնեք, այնպես էլ օտարներին պիտի ծառայեք ձեզ չպատկանող երկրում, ինչպես որ ձեր երկրում օտար աստվածներ պաշտեցիք, այնպես էլ ձեր երկրում, ուրիշի երկրում, օտար երկրում ուրիշներին պիտի ծառայեք, ասում է Տեր Աստվածը։ Սա է ցավալի այսօրվա մեր երկիրներ արդեն, չէ՞, մենք մեր երկրում, մեր Աստծուն թողած, Պուտինա ցավ ենք մեկ կպնում, մեկ Սարկոզիա ցավ ենք կպնում, մեկ շատ գիտեմ ում համար ենք մեռնում, կոտորվում, եւ գնալու ենք դրանց երկրներում, դրանց ենք սկսում ծառայել, այսպես է, մենք մեր Աստծո տված մեր երկիրը, մեր եկեղեցու վարդապետությունը թողած, ընկնում ենք օտարների հետևից, ընկնում ենք օտար ազգերի բաների փայփլուն խաղալիքների հետևից, եւ գնում, ասում է Տեր Աստված, ասում է, քանի որ ձեր երկրում ինձ թողեցիք եւ օտար աստվածներ պաշտեցիք, այնպես էլ օտարներին պիտի ծառայեք ձեզ չպատկանող երկրում։ Աստված ինչ որ անում է, հատուցում է տալիս, ուղիղ այն հատուցումը, ինչին որ ժողովրդը արժանի է։ Այս մասին տեղեկացրեք Հակոբի տանը, հրատարակեք Հուդայում ասելով. լսեցեք այս, ով հիմար ու անմիջ ժողովուրդ, որ աչքեր ունեք, բայց չեք տեսնում, ականջներ ունեք, բայց չեք լսում, միթե ինձանից չեք վախենում, ասում է Տերը, իմ ներկայությունից չեք դողում, ես որ ավազը ծովի սահմանի կարգեցի իբրև հավիտենական կանոն, որ դրանից չանցնի, թեև կալեկոծվի, բայց չի հաղթի, թեև ալիքները կմռնչան, բայց չեն կարող այցելել անցնել դրանք, սակայն այս ժողովուրդը մի ընդվզող ու ապստամբ սիրտ ունի, քանի գնում է ավելի ապստամբ։ Ինչ ապուշություն է մարդ, որ իրան Աստծուն թշնամի սարքի, սրանից ավելի անասուն ապուշ բան կա այս աշխարհում։ Տեզերքի արարչին, ամենազորավոր էակին Աստծուն դու քեզ թշնամի է սարքում, չէ՞, եւ ապավինով ես ինչ որ մարդկանց վրա, բայց մարդը այսինքն հիմարությանը պատրաստ է միշտ, քանի որ մեր սիրտը չար է եւ չարության առողջ։ Այո, եւ սա անեցքը, այո։ Եվ չասացին իրենց սրտում, եկեք հիմա վերադառնանք մեր Տեր Աստծուն, որը ըստ հնձի ժամանակի անձրև է տալիս, առաջինն ու վերջինը, եւ մեզ համար պահում է հնձի համար սահմանված ճապատները։ Ձեր անօրենությունները խափանեցին այս բաները, ձեր մեղքերը բարիքը ձեզանից ետ պահեցին, այսինքն անձրևը, որ գալիս էր առաջին եւ վերջին անձրևը, որպես օրհնություն, որ բերքիներ, պտուղիներ, հիմա մեր չարիքի պատճառով, ասում է, վերացավ այս բաները, այսինքն բնությունները ախառնավ իրան, էլի, մարդկանց չարիքի պատճառով, այս փոթորիկները, այս կարկուտները, այս աննորմալ եղանակները, բոլորը մեր մեղքերի համար Աստված թույլ է տալիս, որ ժողովրդը ապաշխարի, դարձի գա, բայց ցավոք սրտի մենք աշկիս հրեաներից ավելի հիմար ժողովուրդ ենք։ Քանի որ ամբարիշներ գտնվեցին իմ ժողովրդի մեջ, դարանամուտ են կուչ եկած թռչնոցների նման որոգայթներ են լարում, մարդկանց որսում, ինչպես վանդակը թռչուններով է լեցում, այդպես են նրանց տներն են նենգությամբ լեցում, այդ պատճառով մեծ ու հարուստ են դարձել։ Լսում ենք ինչ ասում Աստծո խոսքը, մարդկանց նենգության պատճառով, այսպես չարության պատճառով, ողջության պատճառով են հարստացել այս ժողովրդի հարուստները, բարարտացել են, փայլում են, արդարև նրանք գերեզման գերազանցեցին ամբարիշների գործերին, դատը չեն տեսնում, որբի դատը, այն ամենայնիվ բարգավաճում են, իսկ աղքատների իրավունքը չեն պահում, այսօր են հարուստներն են, որ պիտի գնար յանի Աստծո խոսքը խոսար խեղճ Մարգարեն, աղքատները անգրագետ անօրենները, սրանք էլ գրագետ գողու ավազակ են,
Այս բաների համար այցելություն չանեմ, ասում է Տերը, կամ սրա նման մի ազգից իր վրեժը չառնի իմ հոգին, զարմանալի ու ահավոր մի բան է կատարվում երկրում, մարգարեները սուտ մարգարեություններ են անում, քահանաները իշխում են նրանց միջոցով. Սարսափելի խոսք եմ կարդում, ուշադիր լսեք, հեսա նորից կարդամ, զարմանալի ու ահավոր մի բան է կատարվում երկրում, մարգարեները սուտ մարգարեություններ են անում, քահանաները իշխում են նրանց միջոցով, և իմ ժողովուրդը սիրում է դա։ Լսեցիք ինչ ասում Աստուծո։ Իմ ժողովուրդը սիրում է այս բանը։ Իսկ ինչ են կանելու դրանից հետո։ Ես չգիտեմ։ Եթե ժողովուրդը սիրում է այս պղտությունը, ժողովուրդը սիրում է, որ իրան հարստահարում են, սիրում է մեր ժողովուրդը, թե չէ, ինչ եք կարծում։ Ապացուցեն, որ սիրում է։ Հարստանում են, չէ՞ մեզ։ Այս ընտրությունները կա, մարդը 5600 ենք, 10000, գնանք իրանց ընտրենք։ Մենք սիրում ենք այս վիճակը։ Հարտոպոս։ Այդ նույն մարդիկ, որ մենք 48-ից երկու բողոքում ենք իրանցից, գնալու ենք իրանց ընտրենք էլի։ Մենք սիրում ենք այս վիճակը։ Իշխում են մեր վրա այս բղթություններով, այս բաներով, բայց մենք սիրում ենք, որտեղ մենք էլ ենք այսպեսին։ Ինչ պետք է անենք։ Ինչ պետք է անենք, ժողովուրդ։ Մեր չար ճանապարհներից հետ։ Մենք Աստված ասում է, սպասում են, որ չար ճանապարհներից հետ դառնան, կամ օրհնեմ, կամ փրկեմ մեր ժողովրդին։ Ես ռուս ազգին շատ-շատ եմ սիրում, ճիշտ հասկացեք, ընդքան ընկերներ ունեմ, ընկերուիներ, քույրեր, եղբայրներ, շատ հարազատ, բայց ռուսը մեզ չի փրկելու, հավատացեք, բացառված է։ Ոչ էլ ֆրանսիացին, ոչ էլ թուրքն ու ճապոնացին, Աստված է մեզ փրկելու, այսինքն մենք որպես հավատացյալներ պիտի հասկանանք, ու մենք մեղական, մեր հույսը չդնենք, որ մեր տեղ ինչ-որ մեկը կգա մեր գործերը կդասավորի։ Սա այդ առյուսներն ու գայլերն են, որ դուրս են եկել և պտի մեզ հոշոտել։ Երբ որ ես որ գնացի Երուսաղեմ, և Երուսաղեմում ընտեղ իմ քավորը ընտեղ էր ժամանակ, այդ դաս էր տալիս բանում, Երուսաղեմի հայկական, ինչ ա կոչվում, հա վարժարանը, վերջը։ Եվ ինքը տարավ տարբեր տեղեր ցույց տվեց, բայց մի հետաքրքիր բան ասեց, որ մինչև հիմա չեմ մոռացել։ Ասեց, ես Երուսաղեմում երևում է, որ ազգը ինչ ազգ է։ Ուև ասում ես Երուսաղեմում երևում է, որ մենք ոչխարի նման ժողովուրդ ենք, մյուս ազգերը գայլեր են, աղվեսներ են, առյուսներ են, վագրեր են, փղեր են, մի խոսքով էլ հիմա այդ ասենք համեմատությունը, այսինքն մենք ամենախեղճ, ամենաբան ժողովուրդ ենք, ու ասում ես հլնայի իշխան եկեղեցու տեղ ունենք Երուսաղեմի մեջ, ո՞նց է եղել։ Ո՞նց կարող ապատայի, ասենք, բյուզանդական կայսրությունը, որ Հռոմի կայսրության շարունակություններ, Հռոմի կայսրությունը, որ իշխում էր ամբողջ աշխարհին, հավասար իրավունքներ ունի, տեղերել կա հայերից խեղճացրածը, խեղճա ավելի, այդ եկեղեցիների հարցում էլի։ Ո՞նց կարող ապատայի Ռուսաստանի նման պետությունը, որ հզորագույն բանը, միջուկային, այնտեղ բաբշե եկեղեցի չունի, մի հատ եկեղեցի ունի, այնտեղ ցարևակ թայերն են նվիրել, որտեղ եկեղեցի կառուցեն։ Ո՞նց ա լինում, որ ամերիկացին իմ հետ ամերիկացի ընկերս էր։ Գնում ենք, պտի մտնենք եկեղեցի, ոստիկանը թույլ չի տալի։ Ասում են, ոչ, փակում եմ դռները, գնացեք, սաղ ինչ շումա։ Ու այդ բանը, այդ իմ մեր մարդը ասում է, I am Armenian, ես հայ եմ։ Ասում եմ, I am Armenian, ես էլ եմ ասում, այս ամերիկացին էլ, որ մինչև այդ ամերիկացին, ասում է, իմ նալոգներով են սրանք ապրում, ճիշտ ասում եմ, ամերիկայով են, չէ հրեաները ապրում։ Ասում է, իմ նալոգներով են սրանք ապրում, սրանքով են, որ ինձ չթողեն, չի թողեմ, ասում է, ինձ չէ դրակում, ամերիկացես, ֆրանսիացես, ասում է, մեկ էլ, բայց ինքը հայ էր էլի նաև։ Որ իմացավ ինքն էլ հայ, ասում է, դե լավ, անցեք։ Սխեց մարդը ասում է, հայրն ես ով են, է։ Դե Ամերիկայից նայում է հայ ով է, բայց Աստված ինչ-որ բան է տեսել մեր ժողովրդի մեջ։ Մեր Գրիգոր Լուսավորչի խաթեր, մեր Նարեկացու խաթեր, Մեսրոպ Մաշտոցի խաթեր տվել է այս հոգևոր իրավունքները։ Սրա այս հոգևոր պատերազմում ժամանակին մեր հայրերը հաղթել են, բայց մենք այսօր ցավոք սրտի հրաժարվել ենք այս բանից։ Մեր սուրբ հայրերն են կառուցել։ Այո, մեր սուրբ հայրերի խաթերը Աստված հնարավոր է մեզ։ Հլա թույլ է տալիս, որ շնչենք ու ապրենք։ Եթե Աստված այսօր այդ կրակի ինչ ասում ես վառի, սաղի սիրար այդ մեզ էլ ձեզ էլ, և մեր ժողովրդին իր իշխանավորներով, քահանաներով, ամեն ինչով, Աստված արդար լինելու։ Աստված այսօր նայում է, որ արդար փնտրի, որ փրկի։ Եվ մենք կարանք ես արդարը լինենք։ Մի մտածի, ես ծեր եմ, թե նստած եմ, կամ ես ջահել եմ, ընդ եմ նստած։ Աստված նայում է քեզ քո հոգուն, դենի քո տեսնի քո սիրտը անթրպատած, թե թրպատված է, դու ինչի համար ես մտածում։ Ինչի համար ես ապրում ես երկրում։ Ինչ ես ուզում դու ես կյանքից, կարճ ասած։ Աստուն քեզ թշնամի ես սարքել, թե Աստծո բարեկամն ես։ Աստված որ տեսնի մի քանի հոգի, որ
անկեղծ արդարություն են ուզում Աստված փրկելու է այս ազգին, այցելելու է այս ազգին։ Հիմա մեր աղոթքը պիտի լինի, որ Աստված այցելի է այս ազգին։ Մեր ազգը ապաշխարության տանի։ Մեր ազգի պետք չէ մենք մեզ խափենք, ասենք մենք լավ ազգ ենք, մենք խելացի ենք, մենք եսենք ենք։ Մենք պետք է անկեղծ սրտով ապաշխարենք։ Այդ ժամանակ, երբ որ Աստված այցելի, նորից մեր ազգի մեջ կծնվեն սրբեր, նորից մեր ազգի մեջ կծնվեն Աստծո սրտի համեմատ մարդիկ, եւ Աստված կայցելի մեր երկիրը, եւ մեր երկիրը կփրկվի։ Սա է միակ ճանապարհը։ Մեր երկիրը, մեր ազգը, հայ ազգը, հрьяաներին շատ նման է։ Նրանք էլ են Աստծո ժողովուրդ թեթանոսների մեջ, մենք էլ քրիստոնյա ժողովուրդ ենք եղած թեթանոսների մեջ։ Եվ Աստված միակ ձևը, որ ֆրանսացին կարա, գիտեք, գիտությունով բանով զարգանա ամերիկացին, հայ ազգը հնարավոր չի։ Մենք պետք է քրիստոսով զարգանանք, որտեղ մենք առաջի քրիստոնյա ազգ ենք, մենք վկա ենք։ Եվ սատանան առնուցի նման ուզում ամ հենց մեր ազգին խփի, որ ոչնչացնի, որ ասի, ես չի առաջի քրիստոնյա ազգը, ահա հրաժարվել է իրա քրիստոնեությունից, ամբողջ աշխարհին որպես բան, էլի։ Եվ մենք ցավոք սրտի համագործակցում ենք շատ լավ ձևերով սատանայի հետ, փոխանակ մերժենք իրան եւ Աստծո հետ համագործակցենք, մեր Աստծո երկնավոր Տեր, որ իր բարկությունը չի շտի մեր վրա։ Բայց այս բոլոր բաները, որ ասացի, սա ամեն մի լավ բան կա, որ դեռևս Աստված ժամանակա տալիս ապաշխարելու։ Դեռևս մենք իրոք ժամանակ ունենք, իրոք կարող ենք անկեղծ սրտով մեղակալ եւ իրոք Աստված կարող է գալ եւ մեզ փրկել։ Ամեն ինչ այնպես ծավ չի, ծավ կլինի, եթե ասենք շարունակենք, բայց եթե մենք ապաշխարենք, մենք դարձի գանք Աստված մեզ բոլորիս կդանի երկ շրջապատներում եւ մենք կարող ենք Աստծո ճշմարիտ խոսքը տարածել մեր ժողովրդին։ Բայց պիտի հասկանանք, մենք եթե ապաշխարենք, Աստված ինչ որ ձևեր ունի այցելության, մենք չգիտենք, մենք պիտի ապաշխարենք, դարձի գանք Աստված կայցելի։ Ես չգիտեմ ոնց կանի, բայց Աստված այդ ձևերը լավ գիտի։ Հիմա ես առաջարկում եմ ձեզ, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մեր անկեղծ սրտով, մեր սրտերի մեջ անկեղծ ապաշխարենք մեր համար, մեր ժողովրդի համար եւ աղոթենք մեր իշխանավորների համար, այն առումով, որ Աստված վաղ դնի իրաց սրտում, այս ժողովրդին չուտեն։ Աղոթենք մեր իշխանավորների համար, հոգեվոր իշխանավորների համար, որպեսզի իրանց սիրտը փոխվի, իրանք բանանեն, Աստծո ավետարանի լույսով ապրեն եւ լույսը տարածեն այս ժողովրդի մեջ։ Եվ աղոթենք մեր հասարակ աղքատ խեղճ ու կրակ ժողովրդի համար, որ իրանց փիղ չզգան, իրանց առողջ չզգան, իրանց եսի մինչեր հարուստ չզգան։ Եվ նաև աղոթենք հարուստների համար, քանի որ մեր հարուստների մեծ մասն էլ այսպես մարդկանց ուտելով, մարդկանց թալանելով են հարստացել ցավոք սրտի, եւ այս բոլոր անեսները Աստված անպատասխան չի թողելու։ Աղոթենք, որպեսզի դարձի գան, մենք ինքներս որպեսզի դարձի գան, որպեսզի հենց հիմա հրաժարվենք մեր այս անթրպած սրտերից, անիմաստ ճանապարհներից, որպեսզի Աստված նայի մեզ, գտնի մեր մեջ մարդիկ, որոնց միջոցով ինքը այս ազգին կողորմի։ Ոչինչ չի փոխվում, Աստծո օրենքը ավիճանս ավիտենից մնում է։ Եթե մենք դարձի գանք, եթե ապաշխարենք, Աստված միշտ պատրաստ է ներելու։ Միշտ ցանկացած մեղ, որ մենք գործել ենք, եթե մենք դարձի գանք եւ թողնենք, անկեղծ զղջանք եւ ապաշխարենք, Աստված կների եւ բան կանի։ Սուրբ Հովհաննես Ոսկեբերանը ասում է աշխարհի ամենամեծ մեղքը ո՞րն է։ Քրիստոսի նորանալը։ Երեք անգամ Պետրոս ուրացավ։ Ամենամեծ մեղքը աշխարհում, դրանից մեծ մեղք չկա, բայց ներվեց, որովհետեւ զղջաց, անկեղծ զղջաց ու ապաշխարեց։ Աստված, եթե Հիսուսին ուրանալը կարող բաների, ի՞նչ ավել մեղքերը, որ չներ, եթե մենք անկեղծ սրտով զղջանք եւ ապաշխարենք։ Թող Սատանան ձեզ չխափի, թե դու ես մեղք ես գործել, այլ վсё։ Բրծում չկա, բրծում միշտ կա, եթե մենք անկեղծ սրտով զղջանք եւ ապաշխարենք։ Թող Աստված օրհնի մեզ, այցելություն անի մեզ, փառք իր Սուրբ անվանը։ Ամեն։